doch schön, Bolorin, sagt mir was daran, nachher gibt es Champignettel. Այսօր մեկնարկում է Կիսաեզրափակիչ փուլի 3-րդ շոու ծրագիր, այսօր ձեր դատին կներկայանա եւս մեկ ուտնյակ, իսկ թե ովքեր են այդ բախտավորները, հենց այսօր կպարզեն ժյուրի անդամները։ Եսպես դիմավոր եք, դերասան Սերգեյ Դանելյան։ Բանաստեղծուհի Վիոլետ Գրիգորյան։ Եվ արվեստի վաստակավոր գործիչ Նիկոլայ Ծատուրյան։ Եվ հարց ժյուրի, նախնական կանխատեսումներ ունեք, թե ոչ։ Ոչ։ Ինչպես միշտ, Վիոլետ Գրիգորյան։ Ես մի կես ժամ ուսումնասիրում եմ այսօրվա մասնակիցների ցանկը, հիշում եմ եւ ունեմ նախապատվություններ, ուղղակի իմաստ չունի, ասեմ, չեմ ուզենա ազդել մյուսների տեսակետի վրա։ Եվ Նիկոլայ Ծատուրյան։ Ես կանխատեսում եմ 8 հոգու։ Ահա։ Բոլորին։ Բայց այսօրվա ելույթներից պարզ կդառնա, ովքեր ում ավելի մեծ նախապատվություն կտան։ Ես հասկացա։ Ես հատկապես ուզեմ ճշտել Սերգեյ Դանելյանից։ Սերգեյ, որտեվ հատկապես դուք եք լինում այսպես տրամադրված ավելի վատ, ատեստում եք, դեռ չասած արդեն։ Սերգեյ, ո՞նց եք տրամադրված, օրինակ, 8 մասնակիցներից կտրել, ասենք, 4-ին, 8-ին։ Կարելի է 8-ին մի անգամից կտրել, հա՞, լավ տարբերակ։ Մի անգամից չէ, երբ որ 1-1 ես կտրում, կամաց-կամաց, այո, կամաց-կամաց էֆեկտը ավելի լավ է ստացվում։ Ծափարենք լավ մարդ Սերգեյ Դանելյան։ Լավ, ասեմ, որ այն մասնակիցը, որ կարժանանա ժյուրի միաձայն ոչ գնահատականին, հենց այսօր կլքի մեր նախագիծը, իսկ անգամ 1 այոյի դեպքում մեր մասնակիցը ստանում է հերոստայտողի քվեարկության իրավունքը։ Նաև հիշեցնեմ, որ հերոստայտողի առավելագույն ձայներ հավաքած եւ առաջի տեղում հայտնված մասնակիցը անցնում է եզրափակիչ փուլ, իսկ երկրորդ եւ երրորդ տեղերում հայտնված մասնակիցներից մեկին կընտրի հարգարժան ժյուրին։ Եկեք եւս ծափարենք մեկ անգամ մեր ժյուրի անդամը։ Թաքնված տաղանդ նախագիծներ Շանթի եթերում, ասեմ, որ մեր մասնակիցները սպասում են սպասասրահում և ուշադրություն դեպի էկրան։ Առաջինը բացումը անելու է Ռենեսանս պարային համույթը, ողջունենք դահլիճին։ Ինչ եք զգում և ինչ եք մտածում այս պահին, ելույթից առաջ։ Մի փոքր լարված ենք, սակայն լավ տրամադրված ենք և բոլորս էլ ուզում ենք այնպես լինի, որ անցնենք ամեն դեպքում։ Ինչ է կանելու, որ ժյուրին ասի այո։ Այսինքն, ինչպես միշտ ունենք համարներ, այսօր էլ ունենք համար, այսինքն ոչ մի արտարոս բան, ինչ որ կարողանում ենք, այն էլ անում ենք։ Ուրեմն իմացանք թաքնված տաղանդ նախագծի մասին և որոշեցինք մասնակցել։ Մասնակցեցինք եւ ուզեցանք ցույց տանք մի հետաքրքիր բեմականացում։ Ժյուրին մեզ ասաց այո, երևի թե նա հավանեց հենց այն ուղղությունը, որը ուզեցինք ներկայացնել։ Չնայած ընտրական փուլում մենք ստացանք 3 այո, մեզ համար անակնկալ էր, որ ընկանք ֆիլտրացիայի փուլ, բայց այդ ելույթով մենք հնարավորություն ունեցանք ցուցադրել եւս մի հետաքրքիր օրիգինալ համար։ Եվ ես կարծում եմ, որ ժյուրին զարմացավ, այսինքն որ մի քանի օրվա մեջ մենք կարողացանք մի հետաքրքիր համար մատուցել եւ նույն ուրեմն գիծը պահելով մենք եկանք Կիսաեզրափակիչ փուլ եւ նույնպես սպասվում է անակնկալ եւ հանդիսատեսի եւ ժյուրի համար։ Չեմ ուզում հիմա ոչ մի բան գուշակել, թող դա մնա եւ ընդամենը ուզում ենք իրոք էսթետիկական հաճույքը ապարգևել ոնց ժյուրին, այդպես էլ ուղակի հանդիսատեսին։ Իսկ ով որ հավանի, թող ճիշտ քվեարկի մեզ համար։ Եվ այսպես դիմավորեք Ռենեսանս պարային համույթ, իսկ բարը կոչվում է Ձմեռային պատկեր։
Ռենեսանս պարային համույթ։ Իսկավա։ Լավ, ուրեմն հարցս ձեզ, հա, միջև սկսենք քննարկումը։ Ամենա ժյուրի անդամներից ամենախիստը ով է ձեզ համար։ Չենք առանձնացնում ոչ մեկին, բոլորն էլ հավասարաչափ։ Հա, բոլորս, բայց հասկացանք, որ Սերգեյ Դանելյանն է, չէ՞։ Իհարկե, այո։ Ես չեմ տրամադրում, Սերգեյ, երեխաները ձեզ սիրում, սիրում ենք, չէ՞, Սերգեյ Դանելյան։ Այո։ Վայ։ Լավ, սկսենք մեր ձմեռային քննարկումը։ Այստեղ բավականին ցուրտ է, խնդրում եմ շուտ սկսենք։ Սկսենք Վիոլետ Գրիգորյանից, խնդրեմ։ Ես վերհիշեցի ձեր նախորդ կատարումները ցուցադրվեց եւ պետք է անկեղծ ասեմ, նախորդ կատարումներն ավելի տպավորիչ էին, նույնիսկ ստեփը ավելի տպավորիչ էր։ Այս անգամ հագուստները լավն էին։ Նախորդ անգամվա համեմատ այդքան լավ չէր, բայց ես նաև նախորդն եմ հիշում, շատ-շատ դժվար է ինձ համար այս պահին կողմնորոշվել։ Եղավ Սերգեյ Դանելյան։ Գիտեք ինչն է դժվար, ես Վիոլետին հասկանում եմ, երեխեքի նկատմամբ, ասենք պարողների նկատմամբ, հա, ոչ մի պրետենզիա չի կարող լինել, որովհետև մենք իրենց ճանաչում ենք եւ անգամ այս փոքր համարի, այս փոքր վատ համարի ընթացքում զգացում եմ, որ նրանք շատ լավ պարում են։ Իմ բոլոր պրետենզիաները եւ այն գնահատականը, որ կլինի բեմադրիչին, գնահատականը կլինի կոստյումների լուծման, ասենք այն մարդու, որ դա արել է, հա, նկարիչ լինի դա, թե այսքան վատ լուծումը նա ով է։ Գրիգոր, ես ձեզ երբեք չեմ խանգարում, եթե դուք խոսում եք, դուք ինձ միշտ խանգարում եք։ Ին ֆունկցիան այդպեսին է, Սերգեյ։ Ձեզ ոչ ասեք, ավելի շատ խանգարեմ։ Ձեզ համար եւ նախագիծը կփակենք։ Եվ վերջ։ Եկեք շնորհակալենք Սերգեյ Դանելյանին, շնորհակալություն։ Շնորհակալություն, հաստատ։ Լավ, շնորհակալ եմ։ Միտքս այնքան էլ սուր չէր, բայց դուք այն արդեն թելը կտրեցիք արդեն, հա։ Հատուկ։ Այո, դե լավ, ուրեմն կսպասենք, ես կարծիքս կհայտնեմ։ Շնորհակալություն, Նիկոլայ Ծատուրյան, խնդրեմ։ Հա, ես էլ ուրեմն հիշում եմ ձեր անցյալ անգամվա համարը։ Երեխաներ, հիշում եք, որ ես ասացի մի հատ դաթարի մեջ ստեպը խփեք, որ լսեք, հիշում եք, երասյուն չլինի։ Այս անգամ դուք դա կատարեցիք, բայց ասեմ, որ սա ավելի բեմադրություն էր, քան թե պարային համար։ Այստեղ ես պարզ չտեսա։ Սա շատ լավ տոնածառային ներկայացման մեջ մի համար է, որը կարելի է շատ լավ օգտագործել։ Ասում են, այդպես էլ կա։ Հա, այդպես էլ կա, բայց պարը չտեսա կարաստապես։ Շնորհակալություն, ուղղակի մեջբերում, այսինքն պարային իրանց հնարավորությունը, պարոն Ծատուրյան, համաձայնվեք, որ նույն ստեպը իրանք շատ լավ կատարեցին, չէ՞, նախորդ անգամ։ Այս անգամ ինձ թվում է, ուղղակի իրենք պատրաստվել են այսպես, նայեք, զգեստները գեղեցիկ եւ այլն, այսինքն ավելի շատ բեմադրության վրա են։ Բայց ծափարենք Ռենեսանս պարային համույթի։ Եվ երևի թե արդեն գնահատականները ժյուրի անդամներ, խնդրում եմ ավելի բարի, ավելի մի բուրազգենք, շնորհակալություն, Վիոլետ Գրիգորյան, նույն հերթականությամբ։ Թող ընկերները սկզբից ասեն։ Հա, բարի ասեմ, Գրիգոր, թե այնպես։ Բարի, Սերգեյ։ Ոչ։ Ոչ, ասեց Սերգեյ Դանելյանը։ Վիոլետ, դուք ուզում եք վերջում, հա։ Նիկոլայ Ծատուրյան, խնդրեմ։ Ես ավելի քան համոզված եմ, չգիտեմ ինչու, որ Վիոլետը ասելու է այո։ Դրա համար ես վատամատ չդառնամ, ես էլ ասեմ այո, թող վատամատ։ Այո, ասում է Նիկոլայ Ծատուրյանը։ Ես իսկապես ասում եմ, նախորդ անգամ ավելի լավ էի կատարում եւ այդ ստեփը իսկապես տպավորիչ էր։ Այս անգամ համարը այդքան լավը չէր, բայց արդեն միևնույնն է, թե ինչ կասեմ, դուք հնարավորություն ունեք շարունակելու, ուրեմն ես էլ ձեզ ասում եմ այո։ Շնորհակալություն, ես էլ ձեր հետ անհանգստանում եմ, հա։ Իսկ այժմ եկեք ճանապարհենք Ռենեսանս պարային համույթ։ Շնորհակալություն։
տպավորությունները եւ ձեր կարծիքը որպես պարուսուից։ Ուրեմն մի բան եմ ուզում նշեմ բոլորին, քանի որ ինքը պրոյեկտը ճուներ կոնկրետ ժանրային ուղություն եւ հնարավորություն էր տվել բոլորին մասնակցելու, չնայած որ պարային համույթ ենք, բայց ուզեցինք ներկայացնենք շոու, այսինքն այն ինչ որ կարող է լինի գեղագիտական հանդիսատեսի համար։ Եվ ոնց նշեց պարոն Ծատուրյանը, դա իրոք մի հատված էր Ամանորյա ներկայացումից, որը ամբողջովին կառուցված է այսպիսի եւ զգեստներից, եւ ուրեմն պարը եւ թատերարվեստը սինթետիկ։ Ձեր սաների կատարումից գոհ էիք, թերություններ եղան թե ոչ, անկեղծ։ Անկեղծ ասեմ, ես միշտ դժգոհ եմ, որովհետև միշտ կան թերություններ, եթե չլինի թերություն, չլինի հաջորդ աշխատանք։ Նենց որ, բայց ամեն դեպքում ես նրանց շնորհավորում եմ եւ ի դեպ ուզում եմ բոլորին մաղթեմ հաջողություն անկախ ամենից։ Ասեմ, որ շոուի ավարտից անմիջապես հետո կսկսվի քվեարկությունը։ Եթե ասեմ, որ Ռենեսանս պարային համույթի հերթական համարն է 01-ը։ Վիվասել MTS-ի բաժանորդները կարող են ուղարկել հաղորդագրություն 11-22 կարճ համարին։ Բիլայնի բաժանորդները կարող են զանգարել 09000-2000 հեռախոսահամարով։ Իսկ հիմա տեսնենք, թե ով է հաջորդ մասնակիցը։ Մեր հաջորդ մասնակիցը Անին է։ Անի, ինչը կարող է խանգարել այսօրվա քո ելույթին։ Ինձ թվում է մի քիչ ուզմունքը։ Որոշեցի մասնակցել Թաքնված տաղան նախագծին, որովհետև կարծում եմ, որ ունեմ հետաքրքիր ձայն։ Ընտրական փուլում ամեն ինչ ինձ համար նոր էր, նորով էր ամեն ինչ, և շատ հուզված էի սկզբում, որ դուրս է կապեմ, բայց հետո անկահունի մեջ, և շատ ուրախացա, երբ որ անգերեք այո եւ անցա հաջորդ փուլ։ Ինձ համար շատ անակնկալ էր, որ հայտնվեցի զտման փուլում, անկեղծ չէի սպասում, սկզբից հուսահատվեցի, բայց այնուհետև հասկացա, որ մրցակցությունը պետք է շարունակվի, եւ եկա մասնակցի ու շատ ուրախացա, երբ որ նորից անցա։ Ուրեմն այս անգամ ներկայացնելու եմ Tina Turner Golden Eye, ու հուսով եմ, որ լավ կկատարեմ։ Շատ եմ ցանկանում, որ այս անգամ եւս ժյուրիի անդամները ինձ ասեն այո։ Ըստ ինձ, եթե ժյուրին ասի այո, ապա հեռուստանի թողնի ինձ։ Կանցնեմ հաջորդ, ինձ թվում է։ Նախագծի սկզբնական հաջողություն բերեց Sharon. Տեսնեք, թե ինչ կտա այս անգամ Tina Turner-ը։ Դիմավորեք, տիկնայք եք պահունեք, Անի Պետրոսյան։ I will take forever to see what I've got.
shadows as a child. You never know how it feels to be so close and be denied. It's a gold and honey trap I've got for you tonight. Revenge is a kiss this time I won't miss, and no. Ani Petrosyan. Ani can, ay kes hamar, amena real mrcakitsa ko kartsikov ov ais utsnyaki mej. Te Kit Levon-a. Kit Levon-a. Lav, usank vor Levon-i Kit-a ko zayni chi khangari, istume tarber baner ink, che? Khosum aispan. Lav, uremen Sergey-a kali asel jeri katsel-e. Ինչ եք ծիծաղում Սերգեյ, կարելի է իմանալ։ Դե այ լուրջ նախագիծ է ձեզ տեսակ Գրիգոր։ Ինձ երբ որ տեսնում եք ուրախանում եք, հա։ Քանդվում եմ ամեն անգամ։ Տարիներ շատ։ Սերգեյ Դանելյան։ Բարձր ճաշակ ունեք ասում։ Ինձ թվում է արդեն կարելի է սկսել, հա, քննարկումը։ Ես կուզենայի ավելին տեսնել, հասկանում եք, հաջորդ փուլում պահանջներն ավելի շատ են լինում, եւ բեմական կերպարի եւ կատարման մասին, հենց բուն երգի մասին, բայց ինչ կա արդեն, եւ դուք իսկապես ունեք հետաքրքիր ձայն, դա պետք է խոստովանել դրանից։ Հետաքրքիր եւ հզոր համաձայնվեք, եւ դրանից փախչել չի լինի։ Հիմա չգիտեմ, ինչու եք խուսափել ավելի համարձակ բեմական կերպար ներկայացնելու, որտեղ այդ ձայնի հետ ինչքան տպավորիչ կլիներ։ Նիկոլայ Ծատուրյան, խնդրեմ։ Անի, երկը ինչի մասին էր, մի հատ կարճ ասա։ Պատմի, ինչ ես ծիծաղում։ Թարգմանը։ Մի թարգման, ուղղակի ինչի մասին էր, սերն էր, չեմ ան մատելություն, ինչ կլիներ։ Չէ, սեր, հա, բնականաբար սեր։ Երկերի 99%-ը այդ ճիշտ է, բանի մասին է։ Բացի Կրոկոդիլ գենայի երկից։ Ահա։ Ահա։ Սիրո մասին էր, հա։ Այո։ Որովհետև գիտես ինչ, այսօր դու մի քիչ դեց ոչ որ լավոցով էիր երգում, ես ասի կատուների մասին, այն ինչա դրանց ինչ որ։ Այ անցյալ քո երգը շատ ավելի ինձ գրավեց։ Այս երգը մի քիչ պակաս, որովհետև դու կարող ես ավելի հետարքիր երգ գտնել կամ ռիթմիկ լիդեր կամ որտեվ սա մի քիչ դեց ինչ որ բավականը բարդ գործ է, ես կասի։ Լավ, ընդհատելով ձեզ, ներեգություն պարոն Ծատուրյան։ Իմպրովիզացիայի կարգով հիմա կարող ես մի բան երգել, չէ՞։ Շնորհակալություն։ Շնորհակալում ենք։ Բայց ինչի՞ չէ։ Ինչի՞ չէ անի։ Ակապելա երգի։ Ծափարենք Անի Պետրոսյան։ Եկել եմ նորից գնամ, ինչ եմ տանելու հետս, թող կոնե քեզ հետ մնա սիրո մեջ այրվող երգս, Արինա Զովարի, արի։ Բրավո։ Սայլ հայկական երգ, խնդրեմ։ Ես չհասկացա, այս աղջկան ինչու երկացրեցիր, եթե կողքից բդ չանեի։ Ես փորձում եմ անել, բայց չպայմանավորեցինք։ Սերգեյ, մի բողոքիկ կրկին։ Չկարողացաք ուղղակի Գրիգոր իմպրովիզացիա անել։ Դուք չկարողացաք անել։ Ես, որտեղ անի ձայնը։ Աղջիկը արեց։ Իմ ձայն, այո։ Իսկ դուք ոչ։ Շնորհակալություն։ Այսօր ձեր դրամատուրգությունը ավելի վատ է, քան երբեք։ Սերգեյ Դանելյան։ Լավ։ Նիկոլայ Ծատուրյանի հետ համաձայն չեմ, ինձ ոչ առաջի երգն է դպավորել, ոչ էլ այս երկրորդը, ուղղակի ձայնը իսկապես ձեր արտարոս ձայն է, ամենայն դեպս միգուցե ես եմ ավելի շատ քիչ երգչուհիներ տեսել, ցավոք սրտի, այո, որոնք որ այդպես են երգում, այդքան բան։ Սերգեյ Դանելյան։ Վիոլետ Գրիգորյան, այո թե ոչ։
հանդիսատեսը պնդում է Նիկոլայ Ծատուրյան։ Նիկոլայ Ծատուրյան, երկու ժուրի անդամները կասկածամիտ նայում են ձեր վրա։ Հա, ուրեմն թող կասկածամիտը շարունակեն նայել, որովհետև ես ասելու եմ այո։ Այո։ Ինչ լավ, ինչ լավ, որովհետև տպավորությունն այնպես է լինել, որ ամենաբարին ես եմ, պարզվեց իրականում թաքնված բարին ժյուրիի մեջ, պարոն Ծատուրյանն է։ Ես բաց այդ բարին էի, հիմա արդեն խիղճս հանգիստ, որ միայն ես չեմ այդպես մտածում, կարող եմ ասել այո։ Շնորհակալ եմ։ Սերգեյ, ոչ։ Սիրելի հեռուստատեսները, հասկանում եք, որ Սերգեյի ոչ այս դեպքում մեզ ընդհանրապես չի հուզում։ Եվս մեկ անգամ ծափարենք և ճանապարհենք Անի Պետրոսյան։ Անի, գոհ ես քո կատարումից։ Չգիտեմ, ճիշտ ասած, շատ հուզված եմ կատարելու, հիմա չեմ հիշում ոնց եմ կատարել, ինձ պետք է նայեմ հեռուստատեսությամբ, հետո նոր ասեմ։ Շնորհակալ ենք, թաքնված տաղատ նախագիծն է Շանթի եթերում, դեպասում եթե ձեզ դուր եկավ Անի Պետրոսյանի համար և ուզում եք իրեն տեսնել եզրափակիչ փուլում, ուրեմն քվեարկեք նրա օգտին, նրա հերթական համարն է 02-ը։ Շարունակում ենք և այս պահին տեսնենք, թե ով է մեր հաջորդ մասնակիցը։ Մեր հաջորդ մասնակիցը Նարեկն է։ Նարեկ, ինչով ես զարմացնելու այս անգամ ժյուրին։ Շոու, ոչ միայն պայն, բարային նաև շոու։ Շոու ես բեմադրել։ Այո։ Ինչն են գնահատելու քո պարը, թե շոուն։ Երկուսն են, իմ կարծիքով երկուսն են։ Որոշեցի մասնակցել թաքնված տաղանդ նախագծին, որովհետև դա մի առիթ էր ինձ ցուցադրելու, իսկ ես փորձում առիթները բաց չթողել։ Անցած անգամ, երբ ես սպառեցի միայն զուտ բրեյքդանս, ժյուրին ասաց, որ դու ժողովրդական պարում ես, թե չէ, նա հարցրեց։ Ես ասացի երբեմն, նա ասաց ուրեմն ոչ, կարծես որ ոչ, իսկ այս անգամ ես կցուցադրեմ ժողովրդականը բրեյքդանսի հետ։ Դա ինչ-որ օրիգինալ բան է իմ կարծիքով, ժյուրին պետք է ուշադրություն դարձնի դրան զուտ, և ևս մի երկու օրիգինալ բաներ ունեմ ներկայացնելու բացի ժողովրդականից այդ համարիս ընթացքում, կտենաք։ Եթե անկեղծ լինեմ, կասեմ, որ ինձ տեսնում եմ եզրափակիչ փուլում։ Ժողովրդական բրեյքդանս, ֆրիսթայլ, ներկայացնում է Նարեկ Հովանիսյանը, դիմավորեք։ Նարեկ Հովանիսյան, ձեր բուրոն ծափարությունները։ Մի հատ էլ վերջի համարը ցույց տանք, ցենք ձեռներով արի բռնվենք, ես եմ անում սկզբից, հիմա հետ արի, ահա, շնորհակալություն Գրիգոր Ախանյան։ Ես վերջում էինք էլի թողել ամենալավ կտորը։ Եվ նաև խմբին կարելի ծափարել, Նարեկ, լավ պարեցիր, ինչ թվում ա։ Ինձ էր ատվում։ Ես որ ասում, դու գոնե աման չէ, ասա այդ կան էլ չէ։ Այդ կան էլ չէ։ Որ ժուրին դուր գա, միշտ համեստությունը, հազար անգամ ասել։ Լավ, սկսենք քննարկումը, իհարկե Վիոլետ Գրիգորյանից։ Ուրեմն
Եթե մի դեպքում կարող եմ լիաբուրըն, սրտանց, ճիգարով, հավեսով կարծիք հայտնել, սա ուրեմն Նարեկի դեպքն է, նախ անձնական նախասիրության պատճառով ես սիրում եմ բրեյքդանս շատ, եւ հետո իր կատարման, կոնկրետ հենց իր կատարման, եւ այսօր ինքը ավելի ուրեմն շոուային շատ տպավորիչ բաներ արեց, լուսային, չգիտեմ ինչ էի կարել, որ տենց շուղարցակում էիք այդ երանգներով։ Միակ թերությունը, որ կարող եմ նշել, դա այն էր, որ ուղակի կարճ էր, թե չէ ուղակի հավես էր, երբ հաճույք ես ստանում համարից, ոչ մի բան չունեմ, իսկապես մի քիչ երկար կարող էր լինել, այն էլ Գրիգորը կարողացավ նորից լրացուցիչ բաներ կորզել։ Ես զգացել եմ էլեմենտը պակաս էր այն։ Բրեյքդանսի մեծ սիրահար Սերգեյ Դանելյան, ես գիտեմ, որ գիշերները պարապում եք, այդպիսի բան, թե սուտ են ասում։ Հայելու առաջ, չէ՞։ Գիշերները շատ բաներ ենք պարապում, դրա մասին չի խոսքը։ Դրա մասին չի խոսքը։ Չհասկացա այս բաները ինչու համար թափեցիք այս բեմը, այս չհասցրեցի լումինաֆորով պատված լենտերին, որոնք պետք է լինեին ոտերիս վրա։ Ափսոս, ափսոս, հա։ Եթե բարի լինես Սերգեյ, ուրեմն առիթ կունենաս տեսնելու, թե ինչով է ավարտվել, որտեղ է օգտագործելու ժապավենները։ Նայելով քո այսպես խանդավառված աչքերին, եթե անգամ աշխարհում բոլորը ասեն ոչ, ինքը ասի այո, ու մեկը կքվեարկեն։ Բնականաբար։ Հա, այսինքն բարի լինեմ թե ոչ։ Դուրս եկավ։ Ահ, դուրս եկավ։ Եվ Նիկոլայ Ծատուրյան, ձեր կարծիքը խնդրեմ։ Ինձ ապշեցրեց քո պլաստիկա, Գրիշա ջան, վերջի այդ ծերքերում։ Աշխատում եմ, ծերք։ Բա, հիմա կարող եմ ես քեզ խնդրել, այդ բաները մի հատ կապիր, խնդրենք լույսերը անջատեն, տեսնենք, մի երկու շարժում արա, էֆեկտը տեսնենք։ Հա, այո։ Նարեկ Հովանեսյան, ինձ թվում է Նարեկը մի 15 կիլո նիհարեց։ Էլուր։ Էլուր։ Պրծար, տղա ջան։ Գրիշա, ես առաջարկում եմ նորից ամբողջ պարը բար։ Հայկական։ Ու տես մի կես ժամ։ Նարեկ ջան, վերջում հատ է։ Բայց այն շարժումը մի հատ արա էլ այն ձեռքերի, շատ հավանեցի։ Բռնի ձեռքը։ Բրավո։ Գրիշա, Գրիշա, Գրիշա։ Ես ռափակից փոլ է անցնում։ Գրիգոր։ Այո։ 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 Նարեկ Հովանեսյան։ Եվ նաև ծափարենք խմբին եւ ասենք շնորհակալություն։ Ճանապարհենք Նարեկ Հովանեսյան։ Որպես պարուսույց հետևում եք եւ դժգոհություններ ունեիք, ես այստեղ նայում եի։ Որոնք էին ձեր դժգոհությունն այդ, որ երեխան չհասցրեց վերցնել բռապավինները, որ էֆեկտը չնայած ուղեց սխալը։ Ինչն էր պատճառը, որ չհասցրեցի։ Խուճապի մատնվեցի երևի այսքան։ Եթե գնահատեցիք Նարեկ Հովանեսյանի տաղանդը, ուրեմն քվեարկեք նրա օգտին։ Նրա հերթական համարը 03-ն է։ Թաքնված տաղանդ նախագիծն է Շանթի եթերում եւ տեսնենք, թե ով է մեր հաջորդ մասնակիցը։ Մեր հաջորդ մասնակիցը Մուշեղն է, Մուշեղ։ Ինչից ես վախենում, բայց հուզմունք չեմ տեսնում։ Չեմ վախենում, հուզմունք էլ չկա, երևի փորձառու եմ դրանից։ Ժյուրի անդամներից չես վախենում։ Պարոն Ծատուրյանից։ Հու։ Ճանապարհենք Մուշեղին։
Ընկերոջս հետ որոշեցի, այսինքն ընկերս ասաց, ես գնում եմ մասնակցեմ թաքնված տաղան նախագծին, նոր Վիետնամը սկսել էր եթերով գնա։ Ասեցի դե լավ, արի ես էլ այս գործով հանդիպել ենք, այս ոնց որ ճանապարհին մտանք գրանցվեցինք։ Առաջին օրը չեմ հիշում ինչ ոնց եմ հայտնվել այս նախագծ, ոնց ընդունեցին ինձ ջուրի, բայց հիշում եմ, որ պարոն Ծատուրյանը ասաց ոչ, չգիտեմ, ու վերջում ասաց մնացածը դու գիտեք։ Այդպես հիմա մնացածը իրան գիտեին էլի, անցել եմ, հասել եմ կիսաեզրափակիչ, հիմա չգիտեմ, կանցնեմ թե չէ, ես չեմ ասում, ես թաքնված։ Ես թաքնված եմ այնքանը, որ ես ինձ ամենաշատը իմ դասատուն, իմ կոմպյուտերն է, որ նայում եմ այդ վիդեոները ու անում եմ ինչ որ իրանք են անում, ու դրսի շատ ուրիշները։ Ինձ թվում է այս անգամ պարոն Ծատուրյանը կրկին կասի ոչ, իսկ մնացածը կմտածեմ, կասում եմ ոչ թե չէ։ Նորությունները տարբեր են լինում, չէ՞, լավ, վատ, հետաքրքիր, այս պահին էքստրեմալ նորություն։ Դիմավորեք Մուշեղ Խաչատրյան։
Մուշե, գիտեմ որ հեծանիվները պապան ա պատրաստում, չէ՞։ Այո, ճիշտ գիտեք։ Իդեպ որ եզրափակիչ եթե անցնես Աստված տա, կարո՞ղ է, սա քանի մետր է իդեպ ուզում է հարցնել։ 3 280 համարյա 280, իսկ եթե անցնես եզրափակիչ, կարո՞ղ լինի ասենք 580, շատ հնարավոր է, ինձ պրոստը ծնողները չեն թողում, որ ճիշտ էլ անում են։ Լավ, սկսենք քննարկումը Վիոլետ Գրիգորյանից։ Մուշեղը ոչ միայն այն քչերից էր, որ այս անգամ ավելի հարստացրել էր համարը, այլ այն բացառիկ մասնակիցներ, որ ուղղակի անակնկալ էր իր նյութը, որովհետև մինչ այս մրցույթում ներկայացրած իր համարը, կարծես իր հնարավորությունները մի չնչին մասն էր։ Իսկապես, այսինքն այս տպավորիչ, այսքան դժվար համարներից շատ քիչ մասն էր ցուցադրել։ Եվ ես ասեմ, որ այս փոքրիկ անիվով և բարձր, այս ինչ ա կոչվում, հեծանիվի վրա ամբողջ այդ դժվարություններից գուցե ավելի դժվար էր ինձ համար և ավելի տպավորիչ ընթացքի մեջ նետվել և վարել մի անիվը, այսինքն ընթացքի մեջ թռնել հեծանիվ վարել։ Ծնողները հենց դրանից են վախենում, էլի այդ թռնակը դեղ ու վերջում պրծա։ Շատ լավներ, հիացած եմ, ձեր հագուստն էլ այնս դուր գալիս, ոճը, կերպարը ձեր, և հավատացեք, որ անակնկալ տեսնել մրցույթի ժամանակ իսկապես ուրախացնում է, և եթե մենք երբեմն ձգձգում ենք, չգիտեմ, դժվարանում ենք, ուրեմն նաև համարը ունի, այդ համարը հնարավորություն չի տալիս այնպես դուխով, լիաթոք, նենց ջիկյարով խոսաս, ուրեմն այս երկրորդ համարը, որ ես սենց ոգևորված, այո, ճվճվում եմ։ Վիոլետ Գրիգորյան, Մուշեղ, ընթացքում այդ հարցը ծակեց, քանի անգամ ես ընկել ընդհանրապես հեծանվից։ Չեմ հաշվել, եթե գրեի ինչ-որ տետրի մեջ, երևի մոտ մի 15-20 սենց տետր։ Մենք են փոքր հեծանվներից ենք ընկնում, պատկերացնում դեղ ու վերջ։ Խնդրեմ հեծանվի մեծ մասնագետ Սերգեյ Դանելյան, միականի հեծանվի մեծ մասնագետ։ Պատկերացրեք, այս անգամ չսխալվեցիք, ես ամբողջ կյանքս քշել եմ Արլյոնակ։ Ընդվորում և Արլյոնակ, Վիոլետ Գրիգորյանը այնպես զարմացավ, ոնց որ… Հեծանիվ ես էլ եմ կշել, իվ երկու անգամ վթար եմ ունեցել, դրանից հետո թարգել եմ, իմ զարմանքը հեծանիվ չտեսնելուց չի։ Սերգի, այսինքն զարմանալի, չի երբ, որ միականի այն էլ բարձր այսպես, համարա 3 մետրանոց հեծանի։ Գրիգոր, դուք չինական կրկեզում եղել եք։ Կոնյատ տանաղա։ Եղել եք, Սիրկ դե Սոլեյի տեսել եք։ Տեսել եք։ Վեգասում եմ տեսել։ Ես տեսած անձնավորություն։ Տեսած տղա ես, դրամար եմ ասում, ասենք, որ դու այդքան չի զարմանայիր։ Չէ, այս դեպքում Հայաստանում, այստեղ Երևանում և այս նախագծում այսպիսի համար չկա, համաձայն չեք։ Նիկոլայ Ծատուրյան, դուք համամիտ եք Սերգեյ Դանելյանի։ Ես չեմ կարող, երևի շատ համամիտ չեմ, ինչու, որովհետև դե նրանք պրոֆեսիոնալներ են, իսկ մեր տղան սիրող է, և դա մեծ նշանակություն և տարբերություն։ Այո, ես հավանեցի։ Իսկ դու վախենում էիր, իսկ դու վախենում էիր, Մուշեղ։ Լավ, այո, ոչ, ոչ, այո։ Այսինքն սխալ տեղից էր վախենում, ես պարզա, այո։ Չինական կրկեսի մեծ վարպետ Սերգեյ Դանելյան։ Հիմա պարզենք, թե ումից պետք է վախենայիր։ Սերգեյ ինչ-որ բան գրեց, հիմա դանդաղ կվերցնի միկրոֆոնը և կասի… Այո… Այո… Դե ես արդեն ինչ ասեմ, ասեցի էլի, հավանում եմ, այո… Բոլոր ժյուրի անդամները ասեցին այո… Դե ինչ, եվս մեկ անգամ ծափարենք, Մուշեղ Խաչատրյան, և ճանապարհենք, շնորհակալություն։ Մուշեղ, տպավորությունները, ամեն ինչ նորմալ էր։ Ամեն ինչ նորմալ էր, դաժը կասեմ ավելին, ես մի քանի տեղ կասկացմ էի, որ կստացվի, բայց շատ լավ ստացվեց ու իմ օգնականել, իմ աղպենել շատ ինձ շատ օգնեց, շատ մերսի իրան, թե ժյուրին, թե հանդիսատեսին, բոլոր շնորհակալ։ Եթե ձեզ դուր եկավ Մուշեղ Խաչատրյանի այս էքստրեմալ համարը, կարող եք քվեարկել
Դրա հերթական համարը 04-ն է։ Հիշեցնեմ, որ Vivacell MTS-ի բաժանորդները կարող են ուղարկել հաղորդագրություն 11-22 կարճ համարին, իսկ Beeline-ի բաժանորդները կարող են զանգահարել 09000-2000 հեռախոսահամարով։ Թաքնված տաղանդն է Շանթի եթերում։ Շարունակում ենք եւ այս պահին եկեք տեղափոխվենք հեքիաթային աշխարհ։ Իմ կողքին մուլ դուետն է։ Ինչ եք անելու այսօր։ Խիստ կոկորդիլոս եք, թե ոչ։ Չէ, ըստ էության կրոկոդիլ գենը շատ բարի է, եւ մենք փորձում ենք նմանակել նրա բարին, ոչ թե նմանակել, այլ լինել նրա պես բարի։ Մենակ մի բան կասեմ։ Սուրբ ժյուրի, խնդրում եմ, ասեք այո։ Մենք վերամարմնավորում ենք միշտ մուլտիպլիկացիոն հերոսների, որովհետև դա հանրապետությունում որպես այդպես տեսակ գոյություն չունի բացի մեզնից։ Միգուցե հենց դա եղավ առաջի պատճառը, որ որոշեցինք մասնակցել թաքնված տաղանդ նախագծին։ Սկզբից մի քիչ կասկածում էի, որ հետաքրքիր կլինի, թե չէ մեր տեսակը, մեր համարը, մեր դուետը, բայց հետո երբ մասնակցեցի, ժյուրին մեզ այո ասեց ընտրական փուլում, արդեն ավելի ոգևորվեցինք, ավելի նոր համարներ, ավելի հետաքրքիր սկսեց մեր աշխատանքը ծավալվել։ Ընտրական փուլում հուզված էինք, բայց ես աշխատում էի մաքսիմալ որակով ներկայանալ, որովհետև ժյուրի կար նստած, երկրորդն էլ հանդիսատեսին պետք է, ինչքան էլ դու հուզված լինես, չլինես, հանդիսատեսը դա հաշվի չի առնում, դու պետք է որակով ներկայանաս հանդիսատեսին։ Կիսաեզրափակիչ փուլի համար պատրաստել ենք նոր ավելի ճոխ համար, որը համադրված է 3 բարային տեսակներից։ Այս անգամ ես կլինեմ կոկորդիլոս գենա եւ Լուսինեն կլինի Չիբուրաշկա։ Չեմ սիրում նախորդ ինչ որ պլաններ կազմել, կանցնեմ թե չեմ անցնի, այդ արդեն թող որոշի ժյուրին, թող որոշի հանդիսատեսը, եթե հետաքրքիր է, թող ընտրեն, քվեարկեն։ Չիբուրաշկա եւ կոկորդիլոս գենա, այսինքն Լուսին Էդավցյան եւ Արթուր Հովսեփյան, դիմավորեք։ Too much love drives a man insane. You broke my will.
Sure, you're fine, so kind. Got you tell this world that you're mine, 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 mine. Լուսինե Դասյան և Արթուր Հովսեփյան ձեր բոլոր ծափարությունները. Լուսինե, հեշտ է աշխատել Արթուր հետ. Շատ հեշտ է, մենք շուտ բան ենք իրար հետ աշխատում. Շուտ բան ենք իրար հետ աշխատում, դրա համար արդեն սովորել եմ. Սկսենք հա քննարկելը Սերգեյ Դանելյանից. Ճիշտ ասած ոչ մի արտարոց բան չտեսել էի, այնքան դժվար է այսօր զարմացնել, այո։ Մի զարմանում երբ որ ձեզ եմ նայում Գրիգոր, բայց երեխեք էսպես հենց այդքան։ Սերգեյ Դանելյան ներվ մտցրեց, ընդհանուր առմամբ ասեմ, ես սպասում եմ։ Անկեղծ ասած, երբ ես նայում էի, վերհիշում էի համարները, ինքս ինձ խոստովանեցի, որ ձեր համարը առաջին անգամ այդպես հեշտ անցավ, քան որ առաջին համարն էր ողջ նախագծի ընթացքում։ Այսինքն դժվար էր առաջին անգամ, մանավանդ որ դուք իսկապես լավ էիք պարում, ոչ ասել։ Հիմա այս անգամ ավելին կուզենայի։ Մեկ վարկյան անգամ չեմ կասկածում, որ դուք լավ պարում եք, դա հիանալի երևում է, դուք երկուսը շատ լավ պարում եք, բայց ոչ մի անսովոր բան, այսինքն նույն հեքիաթային սյուժեն, մեխանիկորեն միմյանց կծված սյուժեններով, այսինքն համարներով պարի, և արտասովոր ոչինչ չկա։ Պատկերացնում եք, եթե անգամ Վիոլետ Գրիգորյան չզարմացավ դա։ Ահա, դուր եկավ Սերգեյ Դանելյանին այդ պահը։ Նիկոլայ Ծատուրյան, խնդրեմ։ Ես կուզեի մի քիչ ավելի այլ կարգի բան տեսնել, և ոչ թե ինչ-որ մուրթ հերոսների, այլ մի ինչ-որ ուրիշ համար, լրիվ տարբեր այն անգամվա համարից, այսքանը։ Եվ արդեն գնահատականները։ Ներկայացված համարին ես պետք է ասեմ ոչ։ Ոչ, ոչ ասեց Վիոլետ Գրիգորյանը, Սերգեյ Դանելյան։ Վիոլետը ոչ ասեց, ոնց ասեց, ոչ։ Ոչ նաև Սերգեյ Դանելյանը, վերջի հույսը։ Ցավոք սրտի ոչ։ Երեք ժյուրի անդամները ասեցին ոչ։ Արթուր, Լուսինե, այսինքն դա նշանակում է, որ դուք լքում եք նախագիծը, հա, բայց ականջների հետ ոչ էլ գիտը չկախես, հա, Լուսինե ջան, հա, նա տեսնեմ, լավ ես, հատ Լուսինեն առանձնահատուկ ծափարենք, տրամարությունս միշտ բարձր, դու ժպտերես շատ լավ աղջիկ ես, Արթուր, ամենալավն ու բարին, հա, միշտ ուրախ, տեսնեմ, ժպտում ա, ես մեկ անգամ ճանապարենք, ծավոք սրտի դուք լկում եք նախագիծը, Լուսինե Դավթյան և Արթուր Հովսեփյան։ Երեք ոչից հետո բարձր տրամադրություն ունեք։ Անկեղծ ասած ես սպասում էի ոչի, ինչի, որտեվ այս քանի համարը մի անգամից իրար հետևից այո ասելու դեպքում անհնար է, որ մեզ այո ասեին, որտեվ արդեն 4 հոգի բացի մեզանից 3 հոգի մնացել է։ Իսկ ձեզ չի թվում, եթե արտարոց ինչ-որ բան անեիք, միգուցե այոյի արժանանայիք, որովհետև քանակը կապ չունի այս դեպքում։ Համաձայն եմ, բայց արտարոց արդեն ես մեր կերպարները, դիմակները, իրանք արտարոց են։ Իսկ հաջորդ մասնակիցը իրեն չի պատկերացնում առանց գլխարկի և առանց կիթառի։ Դիմավորեք, Գևորգ Աղաջանյան, ձեր բոլոր ծափարությունները։ Գևորգ, ինչ ես նվագելու և ինչ տրամադրությամբ ես բեմ դուրս գալու։ Այսօր ինձ պետք կլինի երաժշտական պոեմ, ժողովրդական էլեմենտներով, ֆանկ էլեմենտներով, ջազ էլեմենտներով կփորձեմ միանգամից օրինել։ Ճանապարհին Գևորգին։ Որոշեցի մասնակցել թաքնված տաղանդ նախագծի, հույս ունելով, որ ես քաղաքեր խումբ, առաջին փուլում ես ներկայացրեցի իմ մտքերը,
իմպրովիզացիա կարելի ասել, ոչ դա ֆանկ էր, ֆանկի մտքերն էին, ես ազատ նվագում եմ, նվագում եմ, թե ես ինչպես եկա, ինչ տեսա, ինչ զգացի, այդ փուլը ես կներկայացնեմ ժողովրդական, բայց նորից ֆանկ ջազ, եզրափակիչ փուլում ես տեսնում եմ։ Եվ այսպես ջազի մի քանի րոպեներ, դիմավորեք, Գևորգ Աղաջանյան։ Դրում ես, մի բան անջատի, որ չդրա։ Ահա, դրշով, ծափարենք եվս մեկ անգամ, Գևորգ Աղաջանյան։ Գևորգ, եթե ընտրության առաջ լինեիր, ասենք գիթար կամ հաղթանակ, ինչ կընտրեիր։ Գիթար։ Իսկ եթե գլխարկ կամ հաղթանակ։ Գլխարկ։ Հաղթանակը կա։ Հաղթանակ արդեն կա։ Ինքնավստահ պատասխան։ Գևորգ, իսկ կարո՞ղ ես գլխարկը հանել, մի հատ քեզ տեսնենք առանց գլխարկի։ Օ՜, Գևորգ Աղաջանյան առանց գլխարկի։ Ինչքան ժամանակ է, որ երկարացնում ես մազերդ։ Այսքանը 1 տարի արդեն։ 1 տարի հել ես երկարացնելու։ Արի պայմանավորենք, մինչև այստեղ ու հերիքա։ Չէ, չեմ պայմանավորվում։ Չէ, չենք պայմանավորվում։ Քո հետ դժվար է պայմանավորվել։ Այո։ Լավ, իսկ տեսնենք ժյուրի հետ կարող ենք պայմանավորվել։ Իմ կոճակ սխմելը բացարձակ չի նշանակում, որ ես չեմ հարգում գիտարիստին։ Իմիջը շատ դուրս գալիս է, նվագելու ձևը նույնպես։ Շատ շնորհակալություն, որ մասնակցել եք։ Ես շատ ուրախ եմ, որ ձեր նման մարդիկ կան մեր քաղաքում, դա այս ընդհանուր մտնոլորտում ծիծակ կոշիկների և սև հակած երիտասարդների, դեզ նկատի չուր եմ, Գրիգոր, մեջ դուք մի գույն եք, որը ինձ դուր է գալիս։ Ամենայն դեպս շնորհակալություն, որ մասնակցել եք, եթե կարողացա կարծիքս արտահայտեմ, ապա արտահայտեցի։ Օրինակ շատ հետաքրքիր կլիներ, հրաշալի կլիներ, որ Երևանում լինեին փողոցներ, որտեղ
դուք ձեր նման մարդիկ կանգնած լինեն այսպես եւ նկարեն։ Ես ուրախ կլինեի անցնել այդ փողոցով եւ կարծում եմ որ շատ բան փոխվեր մթնոլորտում մեր քաղաքի, բայց մրցույթի մեջ չեմ կարծում որ դուք բավական կարողացաք գրավել ասենք իմ ուշադրությունը։ Գևորգ, իսկ փողոցում կարող ա՞ ինչպես Վիոլետան առաջարկեց։ Կնվագես փողոցում։ Փողոցում ես արդեն նամայա մի տարի նվագում եմ։ Որ փողոցում ես կանցնեմ այդ փողոցով աճը։ Ասա իմանան գած ֆիզիկական է։ Գանք անցնենք որտեղ։ Փողոցում։ Սկզբից ես կենտրոնական փողոցներում եմ նվագում։ Անտեղ ավելի լավ ա։ Աբովյան փողոց, там Սարյան ծանոթ մոտ, մենակ լրիվ բոլորովի մենակ։ Միչև քանիսներ աշխատում։ Միչև ժամը 10 ա, այտենց։ Հետո թերապևտի հուսիսային փողոցա։ Ընդեղ շատ ընդեղ եմ նվագում։ Սափարենք Գևոր Աղաջանյանին, ապրես։ Շնորհակալ եմ Նիկոլայ Ծատուրյան։ Հա, ես տվյալ դեպքում կոմենտար չունեմ, իմ կոմենտարը սեղմած նշանն է։ Դե ուրեմն արդեն խնդրեմ վճռական ասեմ։ Ես անգամից ասեմ, որ չդժվարանան իմ գոհեկաները, ես ասում եմ ոչ։ Ոչ, ասում է Նիկոլայ Ծատուրյանը։ Ոչ։ Ոչ, նաև ասեց Վիոլետ Գրիգորյանը։ Ահ, ձեզ հակառակ ոնց կասեի, այո, այո, բայց ոչ։ Ոչ։ Բայց ես ասեմ, որ Գևորգը իմ երևամնասիրած կերպարներից է, որտեղ շատ հետաքրքիր անձնարտա, շատ համով, շատ լավ մարդ, շատ ջերմ, շատ հաճախ շփվում ենք փորձի ժամանակ, եւ Գևորգ, ես ցավում եմ։ Ոչինչ։ Ոչ, մի ցավ։ Այսինքն դու ինձ ես հանգստացնում, ես քեզ։ Դե ի՞նչ ճանապարհ, Գևորգ Աղաջանյան։ Գևորգ, ըստ քեզ ինչը չգոհացրեց ջրի անդամներին։ Ինձ թվում է ձեների անց համար լավը չէր։ Որակյալ ձեն չէր։ Ինձ թվում է դա։ Իսկ կատարումը ինչպիսին էր։ Կատարում մտքերը շատ լավն էին, մտքերը շատ լավն էին։ Միտքը կարող է լավը լինի, կատարումը։ Կատարումը լավ է, դուք եք։ Աշխարհում ամենտեղ կարելի է տարբերել հայերին իրենց գեղեցիկ աչքերով եւ իհարկե քթով։ Այս պահին դիմավոր եք հզոր քիթ Լևոն Թաշյան։ Լևոն, ինչ կասես հանդիսատեսին եւ հերոստադիտողին ելույթիցդ առաջ։ Ձեր սաղիթ կողմից եմ, չվախենակ։ Ես ինձ աղանդավոր եմ համարում։ Ես եկել եմ, որ իմ աղանդը ցույց տամ մեր հայ ժողովրդին, որ իմանան ինչ դիվի աղանդ մարդիկ կան Հայաստանում։ Առաջի անգամ, որ դու բեմ դուրս եկա, ծապ ողջունելով ինձ ընդունեցին։ Դե աթոռ պահեցի քթիս վրա, տետրի թուղթը։ Էսի վերուստ է, ես չեմ պարապել ոչ մեկի մոտ։ Ես համարին պատրաստել եմ տարբեր համարներ, թողանական կա լինի մեր հանդիսատեսին։ Ես ինձ տեսնում եմ եզրապակիչ փուլում, ինձ թվում է, որ ժուրին ինձ չի մերժի։ Ես 10 օր պատրաստվել եմ այս համարի վրա, հուսով եմ ժուրին կզարմանա։ Օրեք տիկնայք եւ պարոնայք Լևոն Թաշյան։ Հաղացած ուղերից հիմա դիելի, իսկի արարից ադամը դիելի, իջի տալարդի լոցի սուտոնելի, կակ է պամիսի արարից ներդի։ Տաշ, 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 տարամը տաղան հավալա ժամի հեր, դուշ, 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 պատարան հավալա ժամի հեր, տաշ, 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 տարամը տաղան հավալա ժամի հեր, դուշ, դուշ, պատարան հավալա ժամի հեր, Սիհանա կամի գմայի գեզ, ու էլ ասպայիչի կիարը ծայի գեզ, կամիս կավախշի իսպիչի հերդի,
Ամիս տերս մողգիս էլ էտ էլ էտի Դաշ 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 տարանը տարան բրավալ ժամի է դուշ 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 պատարան բրավալ ժամի է Դաշ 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 տարանը տարան բրավալ ժամի է դուշ դուշ պատարան բրավալ ժամի է Սրայլիա, չեմի սամ շոբոլով, չեմի գավ զրդելի խարսակարդվելով, եմ պարասմին դա, բագենը դամիդի, մախ ուրավս թավս է նամուսի զկուտի։ Դաշ, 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 տարամը տարամ, ռավալ ժամի է, դուշ, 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 պատարամ, ռավալ ժամի է, դաշ, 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 տարամը տարամ, ռավալ ժամի է, Push, push, patara, marava, lajami, hey! Dash, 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 tara, patara, marava, lajami, hey! Push, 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 patara, marava, lajami, hey! Dash, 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 tara, patara, marava, lajami, hey! Push, push, patara, marava, lajami, hey! Ashi, ashi! Shake, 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 shake. Dynamo, Dash, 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 Dash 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 taram taram raval jami he Dush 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 pataram raval jami he Dash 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 taram taram raval jami he Dush dush pataram raval jami he Dash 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 taram taram raval jami he Dush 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 pataram raval jami he Dash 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 taram taram raval jami he Levan Taşyan. Իսկիտ էտ ձմերը պրսնի համարը ինչ ես դնելու տոնած արդի տեղաքիտի։ Դե մի միշու կարտոշկը կպայեմ, կյավարան կարտոլ կտանեմ տուն որ ուտենք։ Պաստեն հումորն էլ ատեղը, ձեր տավարությունը, Լևոն Տաշյան! Ես ողջունում եմ իմ մայրիկին, որ ինձ նման տաղանդ է ծնել աշխարհբերը և իմ քույրիկին, տապարությունը Մանուշա Կայանյան! Իրոք մայրիկը, Լևոնի մայրիկը միշտ Լևոնի կողքին է և միշտ նկատել եմ փորձերի ժամանակ, թե ինչպիսի աչքերով է քեզ նայում, ցանկացած մայր իհարկե, բայց հատկապես քո մայրիկը շատ անհանգստանում։ Ասեմ, որ մենք նախագծում բացի ուրեմ հզոր քթից ունենք նաև հզոր ականջ, դու քեզ համարում ես մրցակից գալուստին։ Չէ, ես իմ քիթ ունեմ էլ իր ականջը։ Շատ լավ պատասխան է։ Ուզում եք գալուստին է դնեմ քթիս։ Ես չգիտեմ իրան դա դուր կգա, թե չէ։ Բայց կայլ է, ինչ-որ բան դնել քթին, հետո ինքնատիրը քաշել, մի խոսքը ինչ-որ խառը իրավիճակա ստեղծում, հարգարժան ժուրի, չգիտեմ, ոնց ենք տակից դուրս գալու։ Նիկոլայ Ծատուրյան։ Ինձ թվում է, Լևոնը շուտով մեքենա էլ է քթին տանելու, ինչպես նա ականջով քաշում է, այնպես էլ նա Պաստոր Գինեսի գրքում կունենանք երկու հզոր, մեկը քիթ, մեկը ականջ։ Մեկը քիթ, մեկը ականջ։ Ինչ հայերը, հա, համաձայն ես։ Ինչի՞ չէ։ Միկրոֆոնը տամ, ասես, հա։
Na. Համաձայն եմ։ Ծափարություններ պարոն Ծատուրյանին։ Հա։ Ապրես։ Բայց ոնց որ լավ էլ խոսում ես, ուզում ես գործս խլես, հա։ Հա ծափարեք, ման։ Լավ, մի հատ է ծափարեք Գրիշ Աղախանյան։ Ես մայրիկին ուզում եմ ասել, որ բացի այդ տաղանդից, ուրեմն քթի, նաև շատ լավ շոումեն է։ Սովաշ չես մնա։ Չէ։ Լա։ Քիտստան գործաներ։ Լևոն, արդեն վախենալու, հա, վրա ես տալի։ Մի քիչ հեռու կանգնի։ Նա այս էս բաներ է ասում։ Արի։ Արի, բայց հանգիստ։ Մի ներվայնացի։ Ոնց որ ժյուրին դուր ես եկել։ Նախորդ անգամ առաջին փուլում ելույթից հետո ուրեմն միջանցքում ես տեսա Լևոնին, քիթը թրջել էր եւ տենց կարմրած էր, ցավում էր, հարցրի, ցավում էր ուրեմն։ Ես այդ ժամանակ մտածեցի, որ արժե անել բաներ, որոնք վնասում են։ Իրականում ասեմ, որ ծանր խոշոր մարմիններ քթին դնելը ավելի տպավորիչ չի, քան այն ինչ դուք անում եք թղթի հետ, օրինակ։ Շատ ավելի տպավորիչ, այո, լուցկին եւ թուփը լուցկի վրա շատ ավելի։ Այո, իսկ թուղթ էս փափուկ, որ ընկնում է եւ դա պահում էիք, դրանք նույնքան ավելի տպավորիչ են։ Ինձ դուր է գալիս ոչ միայն ձեր շնորհքը, որը որ դուք մեր ցուսադրում եք, այլ ձեր մոտեցումը կյանքին, դուք այնքան թքած ունեք ամեն ինչ, ինչ որ կատարվում է ձեր կողքին, օրինակ Նիկոլայ Ծատուրյան անցյալ անգամ ասաց, լավ ինչու վրացական, նու գոնե այդպես եթե մի քիչ հերատես լինեիք, կդնեիք հայկական, որպեսզի ավելի դուր գաք, բայց չէ, դուք ուղղակի այդպես եք, դուք սիրում եք եւ վերջ։ Կուզեք լուցկի կփոյեք, կուզեք Նիկոլայ Ծատուրյանին կփոյեք ձեր քթի վրա, ինչ կուզեք կանեք։ Ես հասկանում եմ, որ ես այդ դա եմ շատ գնահատում ձեր մեջ ու քեֆանողին քեֆ չի պակսեր, այդպեսի տրամադրություն։ Շատ ուրախ եմ, որ ձեզ նման մարդիկ կան։ Հա, այո, ես համաձայն, այսինքն տաղանդավոր եւ անմիջական, շատ, շատ։ Գրիգոր, իսկ դու կարող ես որպես որովհետեւ արդեն համալրվում է, ականջ ունենք, քիթ ունենք, որպեսզի այդ քիթ դուք էլ ունեք։ Քիթ կոկորտ ականջ, ես նկատի ունեմ այսպես կոնկուրսի մեջ, եթե դու որպես երկիչ Չէ, որևէտեւ ես ատամնաբուժ եմ։ Ատամնաբուժ, այո, ես մոռացել եմ, որ դու առաջին մասնակից ես։ Ես ատամով հաջորդ ծրագրն եմ։ Լավ։ Ծնոտս կփոխվի, բայց ոչինչ, ճայվել որ։ Լավ, շնորհակալություն։ Իսկ թվա քնարկեցինք, չէ, եւ արդեն այո թե ոչ։ Խնդրեմ, սկսենք Վիոլետ Գրիգորյանից։ Այո։ Այո։ Նիկոլայ Ծատուրյան։ Այո։ Շնորհակալություն։ Սերգեյ Դանելյանը, ինչպես միշտ, այո։ Այո։ Լևոն Թասյան։ Թաքնված տաղանդ նախագիծն է Շանթի եթերում, ճանապարհենք Լևոն Թասյանին։ Հոփ։ Լևոն Թասյան։ Տպավորությունները շատ բարձր։ Շատ լավ։ Բոլորին ուրախացրեցի իմ քթով, սաղին։ Շնորհակալություններս եմ հայտնում իմ ձի քվեարկողներին, սաղ Մալացիա Սեբայցի ամանգին, նաև ձեզ Շանթ հեռուստանգելությանը, ովքեր որ իմ նման տաղանդներին չեն մոռացել։ Ձեզ հետ էլ քիթ Լևոնը։ Սիրելի հեռուստայի տոներ, եթե դուք գտնում եք, որ նա իր հզոր քթով դեռ անելիքներ ունի, ուրեմն քվեարկեք նրա օգտին, ասեմ, որ ծրագրի ավարտից ամիջապես հետո կսկսի քվեարկությունը։ Իսկ այս պահին շարունակում ենք ուշադրություն դեպի էկրան։ Ելույթից առաջ ինչ կասեք եւ ինչ կմաղթեք այն մասնակիցներին, քանի որ դուք վերջինն եք, ովքեր։ Քանի որ վերջինն եմ, ուրեմն ինձանից առաջ մասնակիցներին բոլորին հաջողություն եմ ցանկանում, թող ժողովուրդը, հեռուստադիտողները քվեարկեն նրանց օգտին, եթե գտնում են, որ նրանք արժանավոր են, այդ թվում նաեւ ինձ, որ հիմի պետք է ելույթ ունենամ։ Որոշեցի մասնակցել թաքնված տաղանդներին այն պատճառով, թաքնված տաղանդ հաղորդաշարին ավելի շուտ, որտեղ ես գտա, որ դա իմ վերջի շանսն է, արդեն տարիքս այնպիսին է, որ հետագայում էլ դժվար թե այդպիսի ոչ պրոյեկտ լինի, ոչ էլ ես կարողանամ մասնակցել։ Եկա տեսա ավելի շատ երիտասարդներ են եւ նույնիսկ ուրախացա, որտեղ ես էլ երիտասարդությանը
երիտասարդության հետ ինքս էլ երիտասարդանում եմ եւ ինչ որտեղ կարծես թե նոր լիցք է տալիս։ Ընտրական փուլում ես հանդես եկա Կալինկա երգով, որովհետեւ դա ինձ մոտ արդեն նստած էր եւ դա բացահայտում էր իմ կարողությունները եւ ձայնային տվյալները եւ դիապազոնը։ Ծատուրյանը նույնիսկ զարմանք արտահայտեց, թե այդ տարիքում այդպիսի հզոր ձայն, ես էլ հումորով իրեն ասացի, բայց ինչ տարիք է որ Ասպա հա էլի ինչ տարիք է որ քանի որ առաջինը ռուսական երգերը երկել ուզում էի անպայման հայկական երգ լինի եւ մի քիչ հեղինակավոր երգ դրա համար այս անգամ որոշեցի բամ փորոտանը երգեմ կարծում եմ բարյացակամ կլինի հերոստատիտողի իմ նկատմամբ մանավանդ որ ես ինչպես ասացի դա կարծես թե իմ վերջի շանսն է Դիմավորեք մեր վերջին մասնակցին Ռոբերտ Մկրչյան Bam porotan, barcuz bam binkar aratyan dashni vayr. Ari arantaryun gerrad narratan irazayr. Ari arantaryun gerrad narratan irazayr. Traver hayrin yats, herçak entanur. Hokin haykazans, borbokeni hur. Հրավեր հայրենյաց, հերչակ ընդանուր, հոգին հայկազանց, բորբոք ենի հուր։ Որք երկնավորի պսակին եք կարոտ, որք երկնավորիս պարած երկնայորդ։ Հապոն արի առանց մահանքունք, Հապոն արի առանց մահանքունք հայրեն ավրեշ հայկազունք Հապոնի զենգունդագունդ երյալի պարթուն դիտուն Հապոնի զենգունդագունդ երյալի պարթուն դիտուն Իզենի վրեշ ոնանդր առաջ Իզենի վրեշ մի ձախ մի աչ Ոնանդր առաջ մի ձախ մի աչ Ոնանդր առաջ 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 Հապոն առաջ առաջ Ռոբերտ Պաստորեն լավ երգում եք, իրոք հզոր ձայն ունեք։ Նաև գրած երգեր ունեմ։ Ահա, էլ ինչ։ Նվագում եք, ասենք, չգիտեմ, դաշտ։ Ես դեր ժամանակին նաև մարմնամարզության չեմպիոն եմ եղել դպրոցականների, իսկ հետագայում 1 տարի հետո այդ 55 թվականին էր, իսկ 56 թվականին եղել եմ բռնցքամարտի չեմպիոն Էջմիածնում։ Բացի դա 1974 թվականին ես մասնակցել եմ ինքնուս վոկալիստների մրցույթին, որին մասնակցում էին հանձնաժողովում 4 պրոֆեսորներ. Տաթևիկ Սազանդարյանը, Ռոբերտ Աթայանը, տարեցները կհիշեն, Էմա Ծատուրյանը եւ Տամարա Շահնազարյանը, 4 պրոֆեսորներ։ Եվ այդտեղ հանձնաժողովում, որ սահմանված էր 1 առաջի մրցանակ, 2 երկրորդ եւ 3 երրորդ մրցանակ, հանձնաժողովը միանգամից տեղում հենց որոշեց որ պետք է ավելացնի եւս 1 մրցանակ, որ այժմ կոչվում է Գրանպրի, գլխավոր մրցանակ, եւ ես գլխավոր մրցանակը ստացա այդ ժամանակ։ Ռոբերտ Մկրչյան։ Լավ, իսկ ու՞մ արդեն ժամանակն է, հա, որ ժյուրի անդամները սկսեն։ Եվ ուզում եմ ասել, որ ինձ մոտ արդեն կարոտախտ էր առաջացել, քանի որ անընդհատ ակտիվ կյանքի մեջ է եւ մանավանդ ինքնագործունեության մեջ Եվ 74 թվականից հետո ոչ մի մրցույթի չէի մասնակցել, դրա համար այսպես ասած թաքնված տաղանդ հաղորդաշարին մասնակցեցի, չնայած ես ինձ տաղանդ չեմ համարում, ես կարող եմ համարել ինձ միայն շնորհալի։ Շատ իզուր, դուք շատ տաղանդավոր եք։ Սկսենք հա քննարկումը Նիկոլայ Ծատուրյանից։ Ես կարծում եմ այն մրցանակաբաշխությանը, որ դուք ելույթ ունեցաք եւ ստացաք Գրանպրի, նույն Տաթևիկ Սազանդարյանի եւ մնացածները պետք է ձեզ խորհրդային գնայիք կոնսերվատորիա եւ մշակեիք նորից ձեր ձայնը եւ դառնայիք պրոֆեսիոնալ երգիչ։ Ես մի քիչ
կողմնակից չեմ այն բանի, որ մարդը ամեն ինչ կարողանում է անել մի քիչ, այսինքն գրել բանաստեղծություն, երգել, պարել, մարմնամարզությամբ զբաղվել, չեմ անում, այնց բազմաշնոր կարելի է լինել, բայց ավելի լավ է ուղղել մի բանի վրա իր շնորհքը։ Ես դեմ չեմ, որ մարդիկ տարբեր գործեր անեն, տարբեր ասպարեզներում փորձել ինքնաարտահայտվել, դուք իսկապես հզոր ձայն ունեք եւ դրան համապատասխան քայլեր կեր, չէ՞, այդ ընտրել եք եւ այդ երգը հայրենասիրական երգ համապատասխանում էր ձեր ձայնի տվյալները ցուցադրում էր։ Ուղղակի վարանում եմ, նախ ինչու եք հորետես, վերջին շանս, ինչա նշանակում վերջին շանս, ինչի շանս առհասարակ, սա շոու է։ Մարդիկ հավաքվել են, զվարճանում են, ցուցադրում են իրենց ունակությունները, սա խաղ է։ Եվ ինձ թվում է, այս իմ տպավորությամբ այս հաղորդումը այնքան շատ հաջողություն ունի, որ ինձ թվում է կշարունակվի։ Այսինքն ոչ մեկի համար վերջին շանս չի եւ առհասարակ վերջին շանս չի լինում։ Ես կարծում եմ, դուք ձեր կարոտախտը կոնկուրսներին մասնակցելու չեք բավարարել, բայց 55 թիվը չէ։ Հիմա ամեն վարկյան կան կոնկուրսներ, Վիոլետի համազան են, վերջի շանս կամ նման չէ, դա առաջինը չէ եւ վերջինը չի հաստատ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաեւ ձեզ։ Իսկ հիմա ամենակարևոր պահը։ Ինչ կասեն ժյուրի անդամները։ Ես ասում եմ ոչ։ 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 Ցավոք սրտի երեք ժյուրի անդամները ասեցին ոչ։ Ռոբերտ, դուք հրաժեշտ եք տալի նախագծին, տրամադրությունը։ Բարձր։ Միշտ բարձր։ Ձեր ծափարությունները ճանապարհենք Ռոբերտ Մկրտչյան։ Շնորհակալություն։ Թե ինչ մեր 8 մասնակիցները վերջացրեցին իրենց ելույթները։ 3-ը հրաժեշտ տվեցին մեր նախագծին, իսկ 5-ը ստացան հերոստայետողի քվեարկության իրավունքը։ Ծրագրի ավարտից ամիջապես հետո կսկսվի քվեարկությունը։ Դուք ունեք ընդամենը 24 ժամ։ Սիրելի հերոստայետողներ, արեք ձեր ընտրությունը, իսկ ժյուրին իր ընտրությունը կանի արդեն ձեզանից հետո։ Թաքնված տաղանդ նախագիծն է Շանթի եթերում, իսկ այս պահին վերհիշենք մեր բոլոր համարները։ Հապակիչ փուլի երրորդ շոու ծրագիրը մոտեցավ իր ավարտին։ Վարկյաններ, անց կսկսվի քվեարկությունը։ Դուք ունեք ընդամենը 24 ժամ։ Սերերուստայետողներ, քվեարկեք ձեր սիրած մասնակցի օպտին, իսկ ժյուրին կան իր ընտրությունը արդեն ձեզանից հետո։ Իսկ հերոստայետողի քվեարկության արդյունքները մենք կիմանանք հիանալի համերգային շոու ծրագրի ժամանակ, կիրակի ժամը 20:30-ին, դե իհարկե Շանթի եթերում։ Այսօր այսքանը, բա-բա։